Ողջ ջին ընկերներ, դուք արգան բլոգի YouTube-յան ալիքում եք, ձեզ հետ արգան Մուսյանն։ Շատ լավ նորություն ունեցա Ռուսաստանաբնակ իմ լավ ընկերներից, Լիլիթից, բարերարներից մեր, ասած որ մի խումբ տղաների ուզում է հրավիրի Արկադի Դումիկյանի մենահամերքին, համերքը չեղարկվել է պատերազմի օրերին և նոր-նոր տեղի է ունենում։ Ինձ հետ լինելու են նաև մեր հերոսները, բոլորին շատ-շատ սիրում եք, շատ-շատ կարոտել եք, կարծում եմ այսօր իմ վիդեոն կտեսնեք իրենց ու առհասա կներկասնեմ, թե ինչպես է տեղի ունենում համերգը։ Լայքեք տեսան, թե որպես այն հնարավորինս տարածվի և ավելի շատ մարդ տեսնի, ինչպես նաև բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, եթե դա դեռ չեք արել։ Ես լեդը վկտկտում եմ։ Հով ասում։ Դու ունգ է, մինը Oh!
see them again.